Բարև Վարդան, հարգելի ուղդիրներ։ Նախ կուզեմ Հայկական ռադիոժամի կողմէ մեր խորհրդավորությունները հայտնել Ադիս Հարմանդյանի ընտանիքին, մեր ուղդիրներուն եւ բոլոր հայ ժողովրդին, որը գործընծուց իսկական մեծ երկիչմը, մեր ազգի կանցերեն մին։ Ան մեծ արվեստագետեր, երկիչ, հորինող, բանաստեղծ եւ վերջի դարիներուն նույնիսկ նգարիչ Ադիս Հարմանդյան անփոխանելի է։ Ամբարի փախտաբար ունիմ ցերկս Ադիսին քիրքը գոչվի երկի ջամփով, որը լույս տեսած է Անտելիաս 2015-ին։ Այս քիրքը մոտ 2 տարի առաջ, երբ որ վերջին անգամ Ադիս Նյու Ջերսի եկած էր, Սահատնովա ջաշարանին մեջը հայրս քննեց այս քիրքը եւ այն ադեն աչքի անցուցինք մեկ հատ եւ քնած շարքի մեջ մեր քիրքերուն, բայց այս շփախտապար երկը լսելն, երբ որ լսեցինք Ադիսի մահվան լուրը, առաջին բանը վազեցի այդ քիրքին, որբեսի ավելի մանրամասն իրեն կյանքը տեսնեմ եւ մեր հուզումը ածևով քիչմը սփոփվի։ Ալինա, ես արիև շադեր կան վստահ չենք Ադիս ամուսնացած է, զավակներ ունի, քանի զավակ ունի։ Այո, Ադիս ամուսնացած է, 3 զավակ ունի, 2 աղջիկ եւ դղամը, Թալին, Լիանա եւ Նորայր։ Եվ ինքը շատ կապված եղած է իր զավակներուն եւ ընտանիքին։ Ամենաժվար մասը իրեն շրջա, երբ որ գերտա աշխարի 4 կողմը գտնի, իրեն գարոտներ իր զավակներուն, որ ամիջապես ուզած է միշտ իդ վերաթարնալ նվերներով իդ կթարնա եւ անհամբեր կսպասե, որ իրեն ընտանիքին այդ ժամանակ անցնե։ Եվ Կալիֆոռնիա հաստատված էր ընտանիքը։ Այո, Լիբանանի բادرազմի շրջանին Կալիֆոռնիա հաստատվեցան, բայց Ադիսի սիրտը միշտ եղած է Բերութի մեջ։ Այստեղ գրնամ հիշել, որ երբ որ վերջին անգամ եկած էր Ադիսը, երբ որ Արիթը ունեցած ձեմ բզդիկ հարցումներ կամ դեսակցում իր հետը իրեն, երբ որ հարցուցի Ադիսը, եթե քո արցանը տեղ մը բիդի շինվի, ուր գուզես շինվի, որովհետև գիտեմ Լիբանանն է, սիրտը Լիբանանի մեջ է, բայց Կալիֆոռնիա գաբրի առանց սկսկածի, առանց մեկ վարգյան շուպոտելու սավ Բերութի մեջ սավ։ Ինչ չեմ, ես անցամբ գսկամը, որ շադեր, գան շադեր, որ մեծած իր երկերով, շադեր գուրախանան, մեր օքիները անգերձորին են գսին, թեթևնան, երբ կերկեն կաս երկերը, երբ լսենք այդ երկերը, գիտեմ ադին, դիգինս, գսիրի երկերը, շատ են երկերը, արդյոք այս բրբդումներու մեջ ունի ստիվմը, թե քանի երկեր, քանի ալբումներ ինքը լուսանած է։ Մոտ 400 երկա, որ երկած է, Ադիսը սկսած է սկիզբը իր ամենանշանավոր երկերով, ծաղիկներ, ծաղիկներ, քիշերը, քիշեր, Այլա չերգան իմ սրդուն, ջերանի վես, ասում են թե նորից կարուն եկավ, աս երկերը ուրեմն ես կգարձեմ թասական, այլևս կլասիկ դարձավ ժողովրդի մեջ, ես մեծած եմ աս երկերով եւ շադեր կան, որ ուրախության ադեն, հուզումի ադեն, հավաքույթի ադեն, աս երկերն էր, որ կհնչեր, ես Հալեբեն եմ, Հալեբի մեջ ամեն դեղ եւ Հալեբը շատ կարեւոր դեղ ունեցած է Ադիսիկով, որովհետեւ առաջին իրեն ամենամեծ համերգը, երբ Հալեբ եկավ Մոնտանայի մեջ իրեն ծերնար գտավ, ադիգա իրեն համար մեծ հաջողություն կդա ձեր ատկեց վերջ, երբ որ լուրերը ամեն դեղ դարածվեցավ Ադիսի մասին, Գիբրոսի ռադիոգայանը սկսավ իրեն երկերը ցնել եւ ատկեց վերջ ան գարելի չեր գեցնել այլևս Ադիսի հաճողությունը եւ աշխարի 4 կողմեն սկսավ հրավիրնել առնել։ Ես երբ որ իրեն սիդին քննած էինք, մեջը թղթիկ մը գլա սիդին, ադի նայելով գնայմ երկերուն բարերը հետաքրքրությամբ եւ դագը եւ բար եւ երաժշտություն Ադիս հաճորդը, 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 եւ երբ որ իրեն հետը խոսեի, ասի իրեն, աս ամբողջ երկերը ցուն քրած էս, այո, սավ եւ շատ մարդիկ չեն գիտեր ադիգա սավ, հիմա որ աս քիրքը գարտամ, քիրքին վերջավորության ամբողջ երկին բարերը կան, երկերուն բարերը, եւ ամենու մեջ կսե սկիզբի շրջանը, քանի մի երկա որ Հայաստանի քրոմի եղած է, ադիգա երկչուի երկող գփնդրեր եւ այն ադեն իրեն առաջարգվեցավ աս ծաղիկներ, ծաղիկներ, Երևան Երեփունի ադոնքի երկեց, բայց ատկեց վերջ ինքը գսեի, որ գներ շնչվի,
պարեր գքրե թուղթի վրա, թիշուի վրա, որ պարերը նշանակված է արիտներով Հայաստանի անկախությունն է, ճշմարտությունն է, մորը մասին է, քերին մասին է, որոնք մեծ անձեր, որ իրեն վրա ազդեցություն ունած են եւ հորինած է։ Եվ հետաքրքրական բաժինը, որ քիչ առաջ խոսեինք ես եւ Թուն, որ ինքը կոնսերվատուար չի կացած, կամ մասնավոր երաժշտական ուսումը չի արած, ինքնազարգացումով եղած է, ունեցած է եվրոպացի երգչուհի, որը իրեն սորվեցուցած է նվակել ակորդիոն, երգելը եւ այլն, բայց մեծամասնությունը ինքնազարգացումով եղած է։ Իսկապես հալեբը դված է այդ տարիներուն եւ մինչեւ հիմա որոշ մագարտակ ուսումը արած են, որ այդ դբրոցներեն շրջանագը ագումբները, որը գազմած է, հղգած է, անսեր, որ իսկապես օդարության մեջ այստեղ Ամերիկայի մեջ հարուստություն մնե, որ պիտի փոխանցե իրենց գիտությունը, իրենց միտքերը, կարողությունները հույսով հաջորդ սերունդին։ Էլի Գորուստը Վարդան ջան, նախ ողջունեմ բոլոր, ողջունեմ բոլոր մեր ուղղանդիներուն եւ ծավալցիներս, մեծ լեգենդ Ադիս Արմանդյանի մեզնե բաժանումին, աստված օքին լուսավորե, Ադիսին լուրը ուղղակի մենք 6 ամիս էի վեր մեր շրջանակներում մեջ արվեստագետներու գիտեինք, որ Ադիս անհանգիստ է, բարբեդը անհանգիստ է գսեինք, եւ վերջերս ինքը մի քիչ սենց մեգուսացած էր եւ չեր գապեր, որովհետեւ գսեր, որ գուզեմ ինձի հիշեք, ինչ որ ես էի, ինչ որ ինձ կճանաչեիք, եւ չեմ ուզեր ինձի այս հիվանդությանս մեջ տեսնեք, եւ բայց այնպես իր մահվան լուրը մեզի համար մեծ առաջընկալ եղավ, մենք կորսնցուցինք ազգային Ռահվիրամը երկին մեջ, լեգենդը եւ Armenian Icon ամեն բառին իմաստով, որ 74 տարեկանին մահացավ, բայց 60 տարիներ շարունակ զարայեց հայկական երկարվեստին եւ ամեն միություններուն եւ ամեն մշակույթին մեծն բզդիկ Ադիս Արմանդյանը կճանչնի։ Իրականության մեջ Էլին շատ-շատ ավոր խոսեցավ ներկայացուց Ադիսը, ինչպես կլասի է, ինչպես ներկայանալիք է իրեն երկերը, իրեն հորինած երկերը եւ ինչպես պիտի անցնի հաջորդ սերունդին։ Այստեղ գուզեմ հիշել, ես երբ որ Ամերիկա եկա, երբ որ ամուսնացա Հենրիին հետը, ինքը չնայած շատ լավ հայկական ընտանիքի մեջ մեծացել եւ հայկական երկերով մեծացել, բայց չէր գիտեր Ադիսը ով է եւ էստրադային երկերը ինչ են։ Իրեն գիտեին Օնիգը, Բերբերյանը եւ այլն անոնք, եւ երբ որ լսեց Ադիսը, խենթացավ, այսինքն մինչեւ հիմա իրեն ամենասիրած երգիչն է հայ, եւ արդու քիշեր գլսենք Ադիսը օթոյի մեջ, ունեն ներս Ադիսն է, այսինքն մեր բզդիկները մեծան Ադիսի երկով։ So, ինչս եմ շատ բաներ չեմ պատրաստած, բայց Կիրկոս ցերկսե վարտան, որբեսի այստեղ վերջապան աննով Կիրկին վերջապորջյան մաս մգա, որ ես կնամ սել ինքը ծրերը վերջապան, բայց կարծես հրաժեշտի բես է ասի։ Ադիսը քրազիաս, Ադիսը քրազիաս Կիրկա։ Աս վերջապանեն, աս սկիզբի մասը, աս մասը գուզեմ գարտան, որով Ադիսը սկսե առաջին հերթին գուզեմ իմ երախտագիտությունս հայտնել և խորհիլ, խոնարհիր բոլոր իմ այն երկրպագողներուս արչև, որոնք առաջին մեկ օրեն մինչև այսօր գսիրեն ու գհետևին իմ երկերուս։ Եվ ատկեց երկ շարունակած է վարդան շնորհակալություն հայտնել բոլոր այդ անձերուն, որոնք իրեն ասենք մեծարած են և մրցանակներ շահած է ինքը եւ մեդալներ արած է։ Այստեղ գուզեմ հիշեցնել մեդալները, որը ստացած է, ան ստացած է Գոմիդասի շքանշանը, ամենայն հայոց վեհապար հայրաբետ երջանկահիշ Շադակ Վասկեն Արաչինեն։ Նաեւ Ադիս ստացած է հայ երկի իշխան Դիդրոսը Մեսրոպ Մաշտոցի մեդալով, շքանշանը մեծ ընդանգելի Գյոգաթողիկոս Արամ Արաչին վեհապարեն։ Նաև այստեղ ուրիշ տեղ մը գիշե, թե ստացած է
Ժակ Շիրակի Ֆրանսայի Հանրապետության նախագահեն շքանշանը որպես Ֆրանսայի Հանրապետության շքանշան եւ վերջերս Կալիֆոռնիա մեջ նաեւ on lifetime achievement Diderot Shahadze Armenian Music Awards դնորենության գոմե Անվոր արդասամանի մեջ աբրած է մարամանդ լիպանան եւ Սուրիա վստահեմ լսած է Ադիսը եւ իր այսին պոլորսալ հոս իրենց երդասարդյունը, որ աբրած են Ադիսի երկերով մեր ոչ թե միայն մեզի մեր օրերը ջոխացուցած է, այլ մեր անձնավորությունը ստեղծած է, ինչպես սիրել, ինչպես հայրենիք սիրել, նույնիսկ գտնամսել, որ ոչ թե միայն հայերու մեջ, անոնք որ լիպանան Սուրիայատ կոմերեն են եւ ղավարի սենք չեմքեր ղավարի երկերը կիդեն կամ հայդակիրը գեդվեին սոպ օպրանը սենք մեջը կարուն-կարուն որ գար արաբներ քիչ երդ արաբական հայդակիրեն ջանը գուկա եւ ինքնալ կիդե կարուն-կարուն ղավարի գոմե այսին աստեցունը ծածը ոչ թե իր փարերով եւ եղանագին կեղեցկությամբ նույնիսկ մեր շրջակայքի արաբներուն վրա իր աստեցունը ծածը ինչ ասենք մույս երկիչներն ալ որ գմնան հաջորդ սերունդները ուսամ իրենք նույն չահը գպրնեն եւ նույնպես հայ մշակույթին դրամատրեն լավ երկեր։ Գսվի թե ամենաթյուրին ձևով լեզումը սորվելու երկելով է։ Հիմա իմ զավակները ստուն աս երկերը ինչապ որ լսած են, հատկան սորված են, այո, եւ շատ թյուրին կսորվես այդ բարերը եղանակները, երբ որ եղանակով կապված է։ Շատ ճիշտ է, ասեցա, բավական ֆրանսերեն բարեր ես անցամ սորված եմ երկերը եւ դերուկները գուզեք շանդագիս անի։ Վարդան, այդ անգլերեն կսեն ironic, հայրեն ինչպես կսեին, որ անսած իրագի իրոնիկ գխոսեինք հայդակրի վերջավորության, թե սիր ալին ով կգարձես, որ բանթյոնին արժանի բիդի ալլա թաղվելու, ես ինչ հարցում է ասին, որուն անունը գրնաստալ, ինչպես պատասխանեմ, եւ նույն օրը նույն ժամերուն ադիս կմեր ներգոր, եւ իմ գարձիքս անշուշտ ադիս արժանի է ադ մեծ բադիվին։